Բարի երեկո սիրելի հեռուստադողներ, Կրկին ցայն խաղության հաղորդաշարն է եթերում։ Հեռուստադիտողը հարցնում է. Ինչպես կարելի հասկանալ. Ես եմ կենացածը, ով դեպ ինձ կա, քաղ չի զգա, և ով ինձ հավատա, երբեք չի ծարավի։ Սիրելի հեռուստադիտող, մարդկային մտածողությունը հաճախ սահմանափակվում է միայն աշխարհիկ բաներով։ Հովհան Ոսկեպերյան հարյապետն ասում է. Մարդը կարճել է երկրային կյանքի նյութերին։ Բնական է, որ առանց հացի չեն կարող ապրել։ Հացի խնդիրը արդակնապես կարևոր է, սակայն այնտեղ ուժ չկա, մի կտոր հաց, և աղքատության երեսից մարդիկ կեղտոտ, խոնավ ու մութ հինակներում են ապրում, անմտություն պիտի լիներ այնտեղ բարձր քաղաքակրթության, արվեստի և գիտության զարգացման մասին խոսել։ Օրինակի համար հավաքեցեք մարդկանց ցուրտ, օդից զուրտ նգուղներում և նվագեցեք Բեթովենի 9-րդ սիմֆոնիան, կամ ցույց տվեք նրանց դասական հանճարեղ նկարիչների ու բանաստեղծների մեծագույն գործերը։ Կոպիտ լինեք, եթե նրանք ձեզ դուրս չնետեն այնտեղից։ Եթե մեկը մի կտոր հաց չունի, քաղցած է, հագուստ չունի և մրսում է, այնտեղ ինչպես կարող ես բարձր ստեղծագործությունների, քաղաքակրթության և հոգևոր կյանքի մասին խոսել։ Սակայն սա կյանքի մի կողմն է, քանի որ պարզ է, որ մեր ֆիզիկական գոյության համար նյութական հացի չափ անհրաժեշտ է նաև հոգևոր հացը։ Հիսուսը հիշեցնում է մեզ, որ չպետք է աշխատենք միայն նյութական սննդի համար, այլ նաև հոգևոր սննդի, որը մնում է հավիտենական կյանքում։ Հիսուսը սովորական հոգևոր մի առաջնորդ մարգարե կամ վարդապետ չէր, նա երկնավոր հացն էր, որ ծնվեց Բեթխեհեմում։ Որքան գեղեցիկ է այս ճշմարտությունը, ամփոփել բազում տարեր առաջ ընդհանրական եկեցու հայրերից Սուրբ Հովհանես Ոսկեպերանը, Տեր ասված մեր, քո երկնավոր հացը, մեր Տեր Հիսուս Քրիստոսին ուղարկեցիր իբրև փրկիչ, կյանք և բարիք բերող ուտելիք ամբողջ աշխարհի համար սրբելու և օրհնելու մեզ։ 20-րդ տարի մեր շնորհալի հարաբերներից մեկը հրաշալի կերպով է բնտակրում հացի խնդիրը, բայց ճշմարտ է նաև, որ մարդկության երջանկությունը միայն հացից, հարստությունից կախված չէ։ Քիչ են հարուստ և դժբախտ մարդիկ, կան և հարստության դժվար զոհեր։ Հացի խնդիրը սուրբ է, աղոտքի մաս կազմող մակրությամբ, բայց ոչ ուրիշների արյան կնով։ Ինչ որ կամենում եք, որ մարդիկ ձեզ անեն, արեք և դուք նրանց։ Ապրիր, թող ուրիշներն էլ ապրեն։ Չես կամենում, որ սոված մնաս, դու, կինդ, զավակներդ, մի ստեղծիր ուրիշի համար այսպիսի վիճակ։ Չես կամենում, կեղտի մեջ կորչել աղքատության երեսից, ցնցոտիներով տեսնել կնոջդ, երեխաներիդ, մի աշխատիր այսպիսի դրություն ստեղծել ուրիշների համար։ Օ, ինչ կորստաբեր է լինում երբեմն հացերք բերելու սխալ ճանապարհը։ Հազարավոր կյանքերի կորուստ, նյութական, մշակութային, բարձր ստեղծագործությունների ոչնչացում, ինչպես հացի անունով գեղեկումներն կամ պատերազմները։ Կյանքում երկու տեսակ քաղց կա՝ ֆիզիկական և հոգեկան։ Նյութական ուտելիքը կշտացնում է մեր ֆիզիկական քաղցը, բայց չի կորացնում մեր հոգեկան ապրումները։ 21-րդ տարի գերազանցել է բոլոր նախորդ տարերի ճոխությանն ու փարտամությանը։ Մարդիկ դրամով լցած իրենց գրբանները վազում են երկրային վայելքների ու հաճույքների հետևից։ Նրանք դրամը նկատում են իբրև իրենց կյանքի գլխավոր նպատակն ու դժբախտաբար դառնում իրենց վաստակած նյութիկերին։ Մեր Տերը Հիսուս Քրիստոսը վերջին ընդրիքի ժամանակ հաստատեց հաղորդության Սուրբ Խորհուրդը։ Վերցեց հացը, օրհնեց, կտրեց և տվեց աշակերտներին ասելով. «Այս է իմ մարմինը, որ շատերի համար է տրված, այս արեք իմ հիշատակի համար»։ Բաժակով քնին էլ օրհնեց ու ասաց. «Այս բաժակը նոր ուխտի է իմ արյունով ձեզ համար թափված»։ Չենք ապրում ուտելու համար, այլ ուտում ենք ապրելու համար։
Երբ Հիսուս 40 օրեր անապատում աբաշխարությամբ անցկացրեց եւ չկերավ ու չխմեց, սատանան նրան ուզեց փորձել. Եթե ասովորդի ես, այդ քարին ասա, որ հաց լինի։ Հիսուս նրան պատասխանեց. Գրված է. Միայն հացով չէ, որ կապրի մարդ, այլ ասո ամեն խոսքով։ Հիսուսը մեզ հորդորում է, որ լսենք իր ձայնը. Գնացեք, աշխատեցեք ոչ թե կորստական ենթակա կերագրի համար, այլ այն կերագրի, որը մնում է հավդնական կյանքի համար և որը մարդու որդին կդացես։ Եկեք ուրեմն լսենք մեր տիրոջ ձայնը և մոտենանք իր կենդանի հացին ու ճաշակենք նրանից, որպեսզի հավդնական կյանք ունենանք։ 1968 թվականին Ֆրանսիայում Ժան Վանյերի կողմից հիմնադրվում է Հավատք և Լույս համայնքը, որում ընդգրկվում են սահմանափակ կարողություններով հիվանդ երեխաները և նրանց ծնողները։ Նպատակը մեկն էր՝ կամավորների օգնությամբ երեխաներին ինտեգրել հասարակությանը։ Արդեն 1971 թվականին աշխարհի 80 երկրներում կային շուրջ 1800 Հավատք և Լույս համայնքներ։ 1998 թվականին Հայր Ներսես Արքեպիսկոպոս Տերներսյանի արդոնությամբ Անահիտ Մխոյանի կողմից Գյումրիում հիմնվում է առաջին Հավատք և Լույս համայնքը։ Ներկայումս Գյումրում գործում են 3 նմանատիպ համայնքներ, շուրջ 80 անդամներով։ Այս մասին ենք առաջարկում այժմ դիտել ձեզ։ Oh Lord my God, when I in awesome awe. Սերը նրանով ճանաչեցինք, որ Հիսուսն իր կյանքը տվեց մեզ համար, ով այս աշխարհի բարիքներից ունենա եւ տեսնի իր եղբորը մի բանի կարոտ ու փակի իր սիրտը նրա առաջ, Աստուսերը ինչպես կարող է բնակվել նրա մեջ։ Կարիտաս Բարեսիրական ընկերության ամուր ու անսասան հիմքը սերն է։ Սերը Կարիտասը իրենով թարգմանում է սեր լատիներենից, եւ ինքնատպատակ չէ, որ բարեսիրությունը եւ սերը նույն բառն է, քանի որ սերը իրենից ներկայացնում է բարի սիրելու պահը։ Այսինքն սերը իրենով, եթե մենք վերցնենք Կորինթացիների 13 առաջի Կորինթացիների 13-րդ գլուխը, սիրո օրհներ կկարդանք, կտեսնենք, որ դա իսկապես բարեսիրությունն է, եւ Կարիտասը սերը ներկայացնում իրենից։ Կարիտասը հիմա Հավատք և Լույս համայնքի ճամբարի ֆինանսավորող կառույցն է, բայց ամեն դեպքում մեր առաքելությունները համապատասխանում են, քանի որ Կարիտասն ստեղծված Հայկատողի Եղեցու կողմից Աստծո սերը ժողովրդին հասցնելու համար ու առանց խտրականության։ Մենք երբևէ չենք մտածում, թե մենք որ ազգի հետ ենք աշխատում, ինչ կրոնի հետ ենք աշխատում, այլ ուր մնաց, թե ինչ քրիստոնեական հավատքի մարդկանց հետ ենք աշխատում կամ որևէ հավատքի, մարդը մեր համար գերագույն արժեքն է, եւ նույնը կիսում է Հավատք և Լույս համայնքը։ Կարևորությունը քրիստոնեության գաղափարախոսությունն է եւ քրիստոնեական արժեքները պահելն է եւ միասին աղոթելն է եւ Հիսուսի սիրո տարածելն է բոլոր այն մարդկանց համար մոտ, ովքեր որ կարիքը ունեն լսելու եւ զգալու դա։ Սիրո մեջ խղճահարություն չկա, անգործություն չկա, սերը գործողություն է միտված օգնելու նրան, ով դրա կարիքն ունի։ Ուրախությունից վեր բան չկա, եւ հաշմանդամ երեխաներին, երբ որ մարդիկ տեսնում են առաջի անգամ, միշտ առաջի տպավորությունը նա է, որ տխուր է, պետք է մեղկանք երեխաներին եւ այլն։ Իրականության մեջ դա այդպես չէ, երբ որ մենք սովորում ենք երեխաներին արդեն եւ իրենց հետ սկսում ենք շփվել եւ իրենց հետ կիսում ենք իրենց արժեքները եւ այլն, մեր շահագրգռվածությունը երեխաների հետ աշխատելու ինչն է, թե բնականաբար մենք մեր շահագրգռվածությունը, նրանք մեծ ուրախություն կարող են կիսել, իրականում տխուր չէ իրենց։ Մեծ ուրախությունն է, մարդու մեծ ուրախությունը սովորաբար գալիս է սիրված լինելուց, այսինքն սիրել և սիրված լինելուց։ Իսկ հաշմանդամ երեխան այն երեխան, հաշմանդամ մարդը այն երեխան, որ դրա արժեքը իսկապես գիտի։ Մենք ժամանակ առ ժամանակ սկսում ենք պայմանավորել մեր սերը, իսկ հաշմանդամ անձը դա չի անում, չի պայմանավորում, իսկ գերագույն երջանկությունը և ուրախությունը մնում է չպայմանավորված սիրո մեջ։ Ծրագիրը մեր ճամբարը երեխաների համար է, հաշմանդամ երեխաների, նաև կան երիտասարդներ, հաշմանդամ անձինք, իրենց նաև այցելել են իրենց ծնողները, բայց նաև մենք ունենք երիտասարդ կամավորներ, որոնք մոտ 30 հոգի մեզ օգնում են։
Օգոստոսյան այս շոգ օրերը դեռ երկար ժամանակ ու մեծ հաճույքով են հիշելու Գյումրիի արեգակ և հավատք ու լույս կենտրոնների սաները։ Վանաձորի Արբանյակ ճամբարում Կարիտաս Բարեսիրական ընկերության հովանավորությամբ իրենց ամառային 7-օրյա հանգիստն են անցկացնում թվով 70 սահմանափակ կարողությամբ երեխաներ, շատերն իրենց ծնողների հետ միասին։ Ես ծնող եմ, հայկիկի մաման եմ, դուք ստեղ ես գող շատ հաջույքով կհամ-համ կստանան, համ կողնենք ճաշերը պատրաստելու նորվա հեշտապանել։ Այդ ակշտիրյան սիմարոզյան։ Ամբողջ տարվան մեջ ես մեշապատնով մենք լարժեք ուրախանանք ու կհամ կստանանք, ուրուշ ոչ մի անգամ մի երեխեք էլ մենք չենք կրնատում։ Արորյան ճամբարում խիստ հագեցված է, յուրաքանչյուր րոպե լի է անակնկալներով, օրերն անցնում են աննկատ, տուն գնալն էլ ոչ մեկի սրտով չէ։ Առավոտյան վերկացից հետո աղոթքն է, հետո ճաշան ենք գնում ու օրվա ընթացքում ստեղծագործական ժամ, նորից ճաշ, նորից ստեղծագործական խաղ, երգ, պար, երեգոյան նաև նորից աղոթք, ընթրիք և նորից ինչ-որս օրինակ երեկ ունենք հումորի երեգո, այդպես ամեն օր մի բան կազմակերպում ենք։ Ես մի շաբաթ անցավներին մի օրվա մեզ չենք սպասում, մենք արդեն մի 4-5 տարի էլ դեր ճամբար ենք գալիս ու հեշտ մի տարի այսպես չէր անցել, այս տարի անցած ակնթարթորեն։ Մտնոլորտը թեժ է, պարելու ցանկությունը մեծ, սակայն ավելի դժվար է դիմանալ տիկին Սուսաննայի պատրաստած համեղ ճաշերի բուրմունքին։ Պատրաստում են ծնողները, ծնողները ամեն ծնող 7-օրվա ընթացքում ամեն ծնող 2-2 ծնողներ 3 կամավորականներով հերթապահում են ճաշարանում, որովհետեւ մեր երեխաները լիարժեք սնունդ ստանան։ Այսօր եպել ենք ոսկով, մսով, սոուպ ենք եպել, սուպ ենք եպել, եպել ենք բան, պատրջանով պատրաստել ենք սա, շատ սիրով ենք պատրաստում, ուժ է տալիս մեր երեխաները, որ երեխաների համար ենք պատրաստում, երեխաները սերին շատ ուրախ, շատ լիարժեք ուրախ, շատ ուրախ են ազգում, այս 7 օրերի ընթացքում համ ծնողներն են հանգստանում, որտեղ մենք ունենք կամավորականներ, շատ ընդդիր կամավորականներ ունեն, որ կամավորականները զբաղվում են երեխաներով, ամեն հարցում, ամեն ինչում մեր երեխաները 7 օրվա ընթացքում լիարժեք հանգիստ են ունենում, սնունդը լիարժեք պատրաստում են ծնողները և մենք ենք ներկայացնում կարակով, յուղով, շատ համեղ ու մենք ենք ներկայացնում օրվա ճաշացանկը։ Օրնյալ ես դուով Տեր մեր Աստված, տիեզերքի թագավոր, որ երկրից հաց ես անում։ Շատ համով է։ Գյումրեցի երեխաները հյուրընկալ Արբանյակում զգում են իրենց ինչպես տանը, ընդհուպ մինչև այնտեղ, որ հյուրեր են ընդունում։ Այսօր նրանց են հյուրընկալվել Վանաձորում գործող փոքրիկ իշխան կենտրոնի սաները։ Մի լավ երկու պարից հյուրասիրությունից հետո հյուրերը գնացին նորից հանդիպելու ակնկալիքով։
այցելում են, որպեսզի երեխաները մանկուց դեռ հասկանան, որ պետք է կարեկից լինել այն մարդկանց նկատմամբ, այն երեխաների նկատմամբ, ովքեր օգնության կարիք ունեն։ Հաշմանդամություն ունեցող մարդիկ կարող են լիարժեք կյանքով ապրել, եւ սովորական նորմալ մարդիկ, ովքեր որ խնդիրներ չունեն, եւս պետք է կարողանան նրանց կողքին լինել, օգնել, կարեկցել, խաղալ, երգել, պարել։ Եվ փորձեցույց է տալիս, որ երբ երեխաները կոնտակտի մեջ են մտնում հաշմանդամ երեխաների հետ, արժեքային համակարգը միանգամից փոխվում է։ Ու Վանաձորի փոքրիկ իշխանը, մեր փոքրիկ բոլոր փոքրիկ իշխանները լավն են, Վանաձորի փոքրիկ իշխանը այն փոքրիկ իշխանն է, որը աշխատում է խաչվող ուղիների հետ եւ իրեն կորզնայության ընթացքում այն երեխաները, որոնք օրենքի հետ խնդիր են ունեցել, երկրորդ անգամ երբևէ չեն ունեցել խնդիր։ Մենք բարբերաբար այցելություններ են կատարում եւ Գավառ, եւ Շտաշիր, եւ Գյումրի, նաեւ Արեգակ կենտրոնին, փորձում ենք երեխաներին որքան հնարավորին է մոտեցնենք իրական կյանքին, որպեսզի նրանք թե պատրաստ լինեն առօրյայում շփվել նման երեխաների հետ եւ օգնեն եւ շփվեն եւ լցնեն իրենց առօրյան, եւ ինչու՞ չէ, դա փոխադարձաբար է, մենք իրենցից ենք սովորում, նրանք մեզնից։ Փոքրիկ իշխանի երեխաները միշտ մի ուրիշ ուրախություն են բերում, իրենք գունավոր են, իրենք ինչ որ բան են պատրաստում, իրենց հետ փուչիկներ են բերում, ծաղիկներ են բերում, երկ են բերում, խաղ են բերում, եւ կոնտակտը շատ հետաքրքիր է ստացվում, երեխան իրեն ընդունված է զգում, երեխան իրեն սիրված է զգում եւ փոխադարձն է ստացվում։ Մենք ամեն տարի ունենում ենք, որ գալիս են, երբ որ գնում են փոքրիկ իշխանի շատ երեխան, ասում են մենք չենք գալիս ձեր հետ, մենք կմնանք մինչեւ երեկո ճամբարում, հետո նոր հետ կվերադառնանք։ Սա ամենակարևոր պահն է, որը տեղի է ունենում մարդկանց միջև, դա հաղորդակցությունն է։ Հավատալուց գալուց հետո ինքը ահագին փոխվել է, շատ լավացել է, շփում է բոլորի հետ, շատ ավելի լավ է, քան առաջ։ Առաջ հիմնականում տունն էր, դուրս չէր գալիս, իսկ այս հավատալուց գալուց հետո ավելի շատ է երեխաները շփվում, հասարակության հետ ավելի շատ է շփումը։ Անտիասի այսպես դերնիսի գեսը։ Իսկ վերջին օրը ունենք օրինակ խարույկ, խարույկ ենք, մինչև ուշ-գիշեր խարույկի մոտ երեխաները մնում են։ Իսկ ամնա վերջին օրը շատ ավելի լեցուն է օրը, շատ երեխաների ամբողջ տարին կարող է սպասեն այդ Սևանի օրվան, որպեսզի Սևանի ափին շատ են սիրում ջուր լողանալ, իհարկե, ու շատ իրանց համար հետ հաճելի է։ Արջևում 7-րդ ամենասպասված օրն է։ Այս տարվա հանգստյան շրջանի եզրափակիչ ճակորդը Սևանում է։ Հանգստացած ու նոր ուժերով լիցքավորված երեխաները կվերադառնան Գյումրի, գնահատելով Աստծուց ստացած կյանքի ամեն օրը, գուցե առանց ֆիզիկական խնդիրներով ծնված մարդկանցից էլ ավելի շատ։ Աստվածածնի վերափոխման տոնը եկեղեցու 5 տաղավար տոներից 4-րդն է եւ Տիրամորը նվիրված տոներից ամենահինը, որն այս տարի եկեղեցին տոնեց օգոստոսի 12-ին։ Մեր տիրոջ համբարձումից հետո Սուրբույսը ապրել է Երուսաղեմում եւ ըստ ավանդություն ունեցել է խաղաղ ու հանգիստ ման։ Այսօր այս օրը ողջ հայաստանյան եկեղեցիների մեջ նշվում է Աստվածամոր վերափոխման տոնը։ Եվ ինչպես գիտեք, նաև այսօր վերափոխման այս տոնին բոլոր եկեղեցիների մեջ խաղը օրնվում է եւ բաժանվում է մեր հավատացյալ ժողովրդին։ Սուրբ Գույսը Հիսուս Քրիստոսի խաչելությունից հետո ապրել է Երուսաղեմում Հովանես Ավետարանչի խնամատարության ներքո։ Շուրջ 12 տարի Աստվածամայրը պահկով այցելել է իր սիրասուն որդու գերեզմանն ու անդադար աղոթել։ Այդ այցելություններից մեկի ժամանակ էլ նրան է հայտնվել Գաբրիել հրեշտակապետն ու ավետել Տիրամորը երկրային աշխարհից վերին Երուսաղեմ վերափոխվելու լուրը։ Վերափոխվել նշանակում է փոխադրվել երկինք։ Ընդհանրապես Սուրբ Աստվածածնի համար մածավ կամ վաղճանվեց ասելու փոխարեն եկեղեցին օգտագործում է ննջել բառը։ Այդ օրերին անընդհատ հրեշտակների քաղցրածային բառաբանության երգեր էին լսվում։ 3 օր հետո առավոտյան հրեշտակների բանակներն իջան գերեզմանի վրա։ Սուրբ Գույսը նազանդվեց այսօր կամքին եւ իրեն տրված շնորհ սիրով գրեց։
եւ որի համար Աստված ավելագան հարկի աջանացրեց իր որդու մորը։ Առաքյալները Տիրամոր թաղումից հետո մի քանի օր ևս մնացին Երուսաղեմում, սակայն նրանցից մեկը Բարդուղիմեոսը Աստվածամոր ննջման եւ թաղման օրերին ներկա չէր, իսկ երբ եկավ ու իմացավ կատարվածը, խիստ վշտացավ, որ չի արժանացել Աստվածամոր տեսությանը եւ չի ընդունել վերջին օրհնությունը, եւ սկսեց աղաչել Պետրոսին եւ մյուսներին, որ իրեն ցույց տան Աստվածածնի մարմինը։ Երբ առաքյալները բացում են այն, նա այնտեղ չի եղել։ Եվ այսպես բոլոր եզրակացնում են, որ Աստվածամարը հրապոխվել է երկին։ Մեր Տերը լուսափայլ ամպով ու հրեշտակներով մոտեցել էր Սուրբ Կույսի գերեզմանին և կնքված գերեզմանից առանց խախտելու կնիքը վերցրել Աստվածընկալ մարմինն ու վերացել էր երկինք։ Տերը մարմինը տանելով միավորեց հոգու հետ ու հանգեցրեց Փարքի ատորին իր աջ կողմում, ըստ Ծաղմոս Սերկուի խոսքի՝ «Թակուին կանգնած է քո աչից»։ Փառավորվեց Աստվածածին կույսն իր փառավորյալ որդուց, Աստծուց, և վերափոխվեց Տիրամայրը, քանզի ճաշակեց անմահության բաժակը, և նա միշտ բարեխոսում է մեզ համար։ Ուրախության օր է այսօրը, որ օշնում են խաղողը, մեր ժողովրդի համար միշտ օշնանք լինի, ուզում եմ, որ միշտ խաղաղություն լինի։ Հավատում եմ էլի այս ամեն ինչին, այս օշնենքին, այս ամեն ինչին հավատում եմ, հավատքով մտնում եմ եկեղեցի, մենք ինքներս միշտ հաջախել ենք, միշտ մասնակցել ենք ամենաարարողությունների։ Ես էլ տերդերանցից եմ, ֆրանգ եմ ու շատ սիրում եմ հաջախել եկեղեցի։ Այսօր Մարիամ Աստվածածնի օրհնության և վերափոխման օրն է։ Միշտ մասնակցում եմ պատարագներին և այդ ամենից ես ինձ ավելի հանգիստ եմ զգում։ Այսօր պատարագի փաստորեն այդ երկու խորհուրդները փոխանցվում են բոլորիս։ Մեր ընտանիքում ընդունված է խաղող չգնել մինչև այս տոնից հետո։ Տոնի օրը Սուրբ Պատարագից հետո կաթողիկե եկեղեցում կատարվեց խաղող օրհնեք, որից հետո միայն կարելի է խաղող ուտել։ Օրհնվեց տարվա ողջ բարիքն ու բերքը։ Երաստված Հայրանսկիս, որ աշակորտյան երրորդ օրվա ընթացքում հրամայեցիր, որ երկիրը զանազան պտղապետ հույսերի ծնունդ տա, և տրախտում գեղեցիկ ծառեր տնգեցիր, քո բանավոր արազներին որպես սրում, ումանավան ամեն պտղից ավելի օրհնեցիր խաղողի ողկույզները, որոնք աժանի եղան մեր շնորին, լինելու որ միանյութ քո միացին որդու Գրիգորյան, որով ազատվեցինք մեղքի և մահվան ծառայությունից, երբ խորտավոր վերնատան մեջ բաժակը առնելով օրհնեցիր ու ասացիր, խմեցինք դրանից բոլորդ այդ էի մարյունը, ուստի ով թեր այնույն օրհնությամբ շնորհին և այժմ տնուկների ու խաղողի այս երախտագիտը, որնի այս թարմ ողկույզները և պարգևիր, ողկևոր իմանալի շնորհները բոլոր նրանց, ովքեր պիտի ճաշակեն սրանից և փառավորեն քեզ, որդուդ ես ու փոքուդ հետ միասին, այժմ և միշտ եղավ ձյանը սադրեց ամեն խաղաղություն ամենեցին։ Աստծո երկրորդ Պակեսում, որնյան ես որդի և բան և արշակի ցոր, որ կերակույն զորությամբ պատվեցիր խաղողի խոնարհտունգը, և քեզ ինքնին անվանեցիր որդատունգը ճշմարի, քո հայրը մշակ, և քեզ հավատքով ու սիրով միացած մարդկանց ուղ, որնի Տեր քո խաղողի այս ողկույզները, որնի նրանց մրրատուններին, որնի մեր այգեստանեն ու որդատունգի արդերին, Տայր ու Պապանի նրանց կարգտից, սառնամանիքից, խորշագար քամուց և նասակար ճիճուներից, որպեսզի վայելելով այս նյութական պարիքներից, որը պարգևել ես քո ծառաներ, աժան լինեն ճաշակել և ըմբել քո Սուրբ մարմնից և արյունից և երկնքում ուրախությամբ հարավորենք քեզ ամենակարևոր և Սուրբ Հոգուդ, աժմ և միշտ եղավ ձյանս հանդերից ամեն։ Սուրբ խաչի վսալաչը Սուրբ Ստերսի սովա ֆրգեսես մեզ միլած, և քեզ ուստե շնորի ողորմության յուրով, ամենակար Տեր Աստված մեր քեզ սոյի և ողորմիա։ Տեր ողորմիա, Տեր ողորմիա, Տեր ողորմիա, Պապանի չեգույս հավդացաների Քրիստոս Աստված մեր, Պապանի Փայր և որ նրկ այս հավդացյալ ժողտի, որ Սուրբ և պատվական խարչովաներկու խաղաղության մեջ, Տրգի իրևելի Իվան երևու թշնամուտ, աժանավորիր կողջամբ հարարս կեզ ընդոր և ընցրտորկույ, Աժմ և միշտ եղավ ձյանս Սավիդելից ամեն։ Ընտանիքիս համար, որպիսի այս պատարագի ամբողջ խորհուրդը նաև տարածվի ընտանիքում այս խաղաղությունը։ Խաղորնեքը ասվածա թե հին կդագանի մեջ, թե նոր կդագանի մեջ, բազում անգամներ շեշտվում է խաղողի, ուրեմն Քրիստոսի արյան փ
փոխակերվելու մասին, դա եւ գարում նաեւ Հովհանես Ավետարանչի մեջ գրված այն հատվածը, որ Հիսուսն ասում է, որ ես եմ ճշմարիտ որդատունը, եւ բոլոր նրանք, ովքեր պիտի ըմբեն իմ արյունս, պիտի ավդենական կյանք ունենան։ Նույնն էլ, երբ որ վերնատամեջ Հիսուսը վերցնում է ունեն բաժակը եւ ասում է խմեք սրանից, սա իմ հիշադակի համար կդարեք նաեւ, արեք խմեք, սա իմ արյունը, որ թափում են բոլոր ներկերթողության համար։ Եվ խաղողը, խաղողից առաջանում կինին, հետևապես նաև աստվածամայրն էլ, որպես մի նոր որդատուն, որից առաջացավ Հիսուս Քրիստոսը իր որդին, եւ ըստ մի այդպիսի իրավիճակ էր, եւ խաղողը նաև Քրիստոսի այդ խորհուրդն է։ Գիտեք, իրոք որ փոխվում է, ոնց որ մի տեսակ համառն ես, իրոք հենց օշնանքի համառնում ես։ Ինձ համար օրհնություն է, ինչ որ մի օրհնություն է, որը Աստծո կողմից տրված է։ Նույն օրհնված խաղողից գինի են պատրաստում, որը մարդիկ պահում են մինչև հաջորդ տարվա խաղող օրհնեքը, որպես լիարատության ապահովման նշան։ Ժուշկալությունը 7 գլխավոր առաքինություններից մեկն է։ Աստված այնքան կարևորեց չափավորությունը, որ նույնիսկ դրախտի պարտեզում, որտեղ մարդը երանավետ կյանք էր վարում, չափավորության մի սաման դրեց, պատվիրելով ուտել դրախտի բոլոր ծառերի պտուղներից, բացի չարույի և բարու գիտության ծառի պտղից։ Եվ կյանքում միշտ այդպես է։ Ես ճանկությունը կապված է որոշակի սահմանափակումների, զողողությունների հետ։ Ագահության, անչափության վիճակը չի կարող երջանկացնել մարդուն։ Եթե փորձենք նայել մարդկության պատմության ընթացքին, ապա պիտի փաստենք, որ այսօր ողջ աշխարհում մարդն ապրում է ավելի բարեկեցիկ ու հարմարավետ կյանքով, քան սրանից 50 կամ 100 տարի առաջ։ Առօրյա հոգսերն ու կենսապայմաններն ապահովելու առումով մեր կյանքն ավելի հեշտ է։ Սակայն այսօրվա մարդն առավել երջանիկ չէ, քան նախնի մարդը։ Մեր ցանկությունների, հաճույքների բավարարումը չի տանում երջանկության։ Նայենք փաստերին։ Այսօր ողջ աշխարհում ավելի շատ են ինքնասպանությունները, խելագարությունները, հոգեկան խեղումները, տեսակ-տեսակ այլասերումները, քան նախկինում։ Ուրեմն հաճոյապաշտությունը, մոլությունների հետևից գնալը չերջանկացրին մարդուն։ Չնայած այս ամենին, աշխարհը նորից շարունակում է այդ ճանապարհով ընթանալ։ Տեսեք ինչ է ազատությունը։ Հայերից մեկն ասում է, որ ազատ է այն մարդը, ով կարողանում է ոչ ասել իր ցանկություններին եւ կարողանում է բարոյական արգելքներ դնել դրանց վրա։ Ես ցանկանում եմ այն, ինչն օգտակար չէ ինձ, ուստի ինքս ինձ զսպելով մերժում եմ ցանկությունս, անում եմ այն, ինչը թեև դժվար է թվում, բայց օգտակար ու բարոյական է։ Սա ժուշկալություն, չափավորություն է։ Քրիստոս ներկյանքը մեզ համար որպես օրինակ ապրեց։ Հիշենք Քրիստոսի պատասխան այն երիտասարդի հարցին, ով կամենում էր հետևել իրեն։ Տերն ասաց. «Աղվեսները որջ ունեն եւ երկնքի թռչունները բույն, բայց մարդու որդին մի տեղ չունի, որ իր գլուխը տնի»։ Մեր Տերը նույնիսկ տուն կացարան չուներ։ Նա ուզում էր ասել, որ իրեն հետևողը պիտի հանցն առներ այդպիսի մի կյանք։ Իրապես Քրիստոսի կյանքը չափավոր, ժուշկալ, անհրաժեշտով բավարարվելու կյանք էր, իբրև մեզ օրինակ։ Սրանում շատ մեծ ճշմարտություն կա։ Այսօր մենք Աստծուց մեզ շնորված ժամանակը, շնորները, մեր կենսական ուժերը, մեր խելքը, ավյունը, եռանդը ուրիշ ուղղությամբ ենք աշխատեցնում, ոչ այն ուղղությամբ, ինչի համար Աստված մեզ կյանք է շնորել, այսինքն առաքինության, բարության, սրբության ճանապարհով, մեղքից հրաժարվելով, երկնքի արքայության ճանապարհով ընթանալով։ Այլ մտել ենք մի խելահեղ վազքի մեջ, որը չգիտենք, թե ուր է տանում։ Նյութի, դրամի, բարեկեցության, հաճոյամոլության վազքը աստվածահաջո ընթացք չէ։ Այս կյանքը շատ կարճ է, ուստի մարդը պիտի այս ժամանակահատվածը ճիշտ ապրի, գլխավորը զանազանելով երկրորդականից։ Ժուշկալ մարդը սովոր է միշտ գոհ լինել իր վիճակից, սակավով գոհանում է, փառաբանելով Աստծուն։ Անժուշկալ մարդը միշտ դժգոհում է, որովհետև չի հագենում ունեցածով։ Ուրեմն ժուշկալը նախ գոհանում է քչով և անտրտունջ ապրում, որը մեծագույն առաքինություն է։ Հիշենք աղքատ Ղազարոսի և մեծահարուստի առակը։ Մեկնիչներն ասում են, որ Ղազարոսի առաքինություններից մեկն էլ
չտրտընջալներ։ Նա իր ծայրահեղ ծանր, չկավոր ու հիվանդ վիճակի մեջ գոհությամբ ապրեց, չդժգոհեց, ուստի ողորմություն գտավ։ Ժուշկալ մարդը բավականին կամային մարդ է, կարողանում է կամք դրսևորել ու մերժել իր վնասակար ցանկությունները։ Ուստի սիրելի հեռուստադիտողներ, մեր հայրական հորդորն է, որ ամենքս էլ ժուշկալ գտնվենք մեր առարկներում, գոհանալով այն ամենով, ինչ որ ունենք, և մշտապես հայցենք Աստծու օժանդակությունը։ Սիրելի ժողովուրդ, մեր հաղորդումը մոտեցավ իր ավարտին։ Մնացեք խաղաղությամբ, կհանդիպենք հաջորդ կիրագի։